քույրեր, մենք նոր ավարտեցինք մեր հանդիպումը, իրականացնելով այն հարցերը, որ մեզ ուզում են, մեր պահանջը ձևակերպված նամակի տեսքով։ Մենք հանդիպեցինք դեսպանատան դիվանագիտական բաժնի պետ Քիմ Զաբթելին, հանձնեցինք ու ներկայացրեցինք մեր պահանջը և հանդիպում պահանջեցինք ու խնդրեցինք տիկին Թրեյսիի հետ։ Մենք պահանջեցինք նաև, որ սպասելու ենք պատասխանի շատ արագ, այլապես հնարավոր է այս մեր հավաքը, ցույցը ավարտվի, բայց մենք գալու ենք նորից, կամ այստեղ վրաններ ենք դնելու ու ապրելու ենք այստեղ, որովհետև մենք տեղ գնալու չունենք, մենք ուրիշ հայրենիք չունենք, մենք ուրիշ բնակավայրեր չունենք, եթե չեն ուզում տեսնել մեր պահանջը, մենք պատմելու ենք այստեղ մեր պահանջի մասին, մեր եկեղեցիների մասին, մեր արժեքների մասին, մեր ընտանիքների պատմությունն ենք ներկայացնելու և պահանջելու ենք Արցախի ճանաչումը, որովհետև Ամերիկայի լռությունը այսպես նաև պատասխանատվությունը Ամերիկա կրում է աբեկչության համար, որ իրականացվում է Արցախում ամեն վարկյան զոհվող զինվորի համար, մեր հայրերի, մեր եղբայրների, մեր կամավոր ընկերների, Հայաստանից և Սփյուռքից, նրանք թաթախվելու են արյան մեջ։ Լիաննակ, ասեք, ինչ պատասխանեցին ձեզ, ընդհանրապես ինչպես արձագանքեցին, մենք տեսանք, որ անգամ ներսում չընդունեցին ձեզ, ներսում ընդամենը հանձնեցին։ Ընդհանրապես ելնելով մենք նամակ հանձնեցինք պատասխանատու բաժնի ներկայացուցչին և ներկայացրեցինք մեր պահանջը, անձնական պատմությունը, որ մարդիկ ստիպված լքել են իրենց ընտանիքը, իրենց բնակավայրեր, իրենց հարազատներից ամեն օր լուր են սպասում սահմանից առաջնագծից։ Իհարկե մեզ կարեկցեցին մարդկային առումով, բայց մենք պահանջեցինք, որ Ամերիկան չմնա անգործ, զուտ հայտարարություններով հանդես չգա, մեզ չեն գոհացնում այդ հայտարարությունները։ Իհարկե մենք շնորհակալ ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի հայ համայնքի գործունեությանը, բայց պահանջում ենք ավելի գործնական քայլեր պարտադրել և ճանաչել Արցախը, որովհետև Արցախում իրականացվում է ցեղասպանություն այսօր, իրականացվել է հազարնարական թվականներին, տարիներ շարունակ, 2016 թվականի ապրիլին և այսօր առավել քան երբևէ։ Բոլորը տեսնում եք, թե ինչպես են գլխատում մեր զինվորներին, հանրահայտ ձևով այդ ամենը հանրայնացնելով և աշխարհին ներկայացնելով, որ դա է ճիշտը, ի միջազրկելով մեր ժողովրդին։ Բավական է, մենք Ամերիկային ասում ենք, բավական է, մի հեղինակազրկիր քեզ։ Լիաննակ, ասեք, իսկ դեսպանատան այդ ներկայացուցիչը, բացի ձեր նամակը վերցնելուց, այսինքն և մտահոգություն, ինչ-որ անհանգստություն հայտնելուց, որևէ այլ պատասխան տվեց կամ խոստացավ, ուծ էր նամակը դեսպանին փոխանցել։ Երկա պատասխան փոխանցել դեսպանին, իհարկե կարեկցեց, նաև առաջարկեցին գալ Արցախ, անձամբ տեսնել այդ ամենը, այդ ավերածությունները և հանդիպում։ Խոստացան, որ կգան Արցախ։ Այո, խոստացան, մենք փոխանակվեցինք համարներով։ Արցախ չէ, բայց այստեղ հանդիպում և իհարկե կփորձի խոսել և մենք սպասել։ Եթե չունենանք պատասխան, մենք դիմելու ենք ծայրահեղ քայլերի, չենք հեռանալու։ Մենք շարունակ։ Մենք կսպասենք, քանի որ համավարակի պայմաններից ելնելով և այլ աշխատանքային, կարծում ենք համաձայնեցնելով նաև ներքին… Ոչ, կարծում եմ այսօր ոչ։ Եթե այսօր հանդիպում չլինի, քանի որ այստեղ մայրեր են երեխաների հետ, մենք այսօր ծրվելու ենք մեր տներով, ժամանակավորապես կացարաններով, բայց մենք խոստացել ենք, որ նորից են գալու արդեն վրաններով, շրջափակելու ենք դեսպանատունը, եթե պետք լինի, ապրելու ենք այստեղ, որ տեսնեն, որ Արցախում ևս կան փախստականներ, մեր իրավունքները պետք է պաշտպանվեն, պետք է ճանաչվի Արցախի անկախությունը, մենք անգամ խորհրդային տարիներին ունեցել ենք կարգավիճակ, երբ Արցախին բռնակցել են Ադրբեջանին, մենք փոքրամասնություն, ազգային փոքրամասնություն չենք եղել, պատմության էջերը այսօր մենք չենք թվարկելու, բայց բոլոր իրավական հիմքերը կան, որ Ադրբեջանը հենց ինքն է սովետական միության
օրենսդրությամբ ընդունել ու ճանաչել մեր ինքնորոշումը, մեր անկախությունը։ Մենք պահանջում ենք ճանաչել Արցախի անկախությունը, Ամերիկայի անկախությունը։